Մեր աջակիցն է Սավա կարաոկե ակումբը։ Բարև, այսօրվա մեր հաղորդման մեջ դիտեք. Որոնք են երկորակների համաստեղության ծաղիկները եւ ինչպես դրանց խնամել։ Ինչպես հետևել ձեռքերին տնային պայմաններում, հատուկ բաղադրատոմս մատնահարտարի կողմից։ Հաղորդման վերջում կվերադառնանք տաղավար եւ կխոսենք կանանց խնդիրներից։ Այժմ ես ուղևորվեմ գեղեցկության սրահ։ Ես էլ ֆլորիստ դիզայների մոտ։ Եթե դուք ծնվել եք երկվորակների համաստեղության տակ, դուք հետաքրքիր եւ փոփոխական անձնավորություն եք։ Այդ իսկ պատճառով երկվորակներին համապատասխանում են փոփոխվող մակլցող սենյակային բույսեր եւ ծաղիկներ, որոնք կարծում ենք սիրում են գեղեցիկը գնահատող բոլոր կանայք։ Իսկ խնամել եւ յուրահատուկ ձևավորել այդ բույսերը մեզ կսովորեցնեն Նիկոլ ծաղկի սրահում։ Այժմ ես գտնվում եմ Նիկոլ ծաղկի սրահում եւ իմ զրուցակիցն է ֆլորիստ դիզայներ Ժաննա Ադամյանը։ Այսօր մենք անդրադառնանք երկվորակների ծաղիկներին։ Ժաննա, որոնք են երկվորակների ծաղիկները։ Քանի որ երկվորակները բնութագրվում են փոփոխականությամբ, բույսերը համապատասխանում են իրենց բնավորությանը։ Նրանց համապատասխանում են մագլցվող բույսերը, որոնք պատված են առատ տերևներով կամ էլ կարելի է առաջարկել ծաղիկները, որոնք ծաղկման շրջանում ունեն առատ մանր ծաղիկներ։ Այսօր ես առաջարկում եմ ավելի մանրակրկիտ ուսումնասիրել բաղեր բույսը, լատինական անվանումն է Hedera։ Կարծում եմ, ձեզ բոլորիդ ավելի շատ հայտնի կլինի Լյուշանունը։ Սիրելի կանայք, Ժաննան մեզ խոստացել է, որ կօգնի ձևավորել այս բույսը։ Այո, բաղեշը ստացել են լայն տարածում եւ գրեթե յուրաքանչյուր ծաղիկ սիրողի տանը նա ներկա է անպայման։ Ես առաջարկում եմ նրան ձևավորել այնպես, որ ձեր բաղեշը լինի յուրահատուկ եւ չկրկնվի։ Դրա համար մեզ անհրաժեշտ են ուռենու ճկուն ճյուղերը, սա դնենք այստեղ, որպեսզի չխանգարի։ Ես քեզ անպայման կօգնեմ։ Այո։ Հաշվի առնելով մեր բաղեշի ճյուղերի երկարությունը, մենք կարող ենք պատրաստել տարբեր տեսակի հենքեր։ Դրա համար վերցնում ենք որևիցե ճկուն ճյուղեր, հաշվի առնելով երկարությունը կտրատում ենք այնքան, ինչքան մեզ հարկավոր է, և կփորձենք պատրաստել բուրգի շեցնող հենք։ Հաստորեն հենքից է կախված, թե ինչպիսի տեսք կունենա։ Մի քիչ համբերություն, պատկերացում եւ դուք կարող եք ստանալ ցանկացած ձև։ Հիմա կտեղադրենք երրորդ փայտիկը, քանի որ բուրգը բոլորս հիշում ենք ինչ ձև է։ Թե դու ինձ օգնես, ես էլ հիմա ամրացնեմ։ Հորիզոնական։ Այսպես։ Այո, այսպես։ Նույնպես ամրացվում է, ինչ կատարվում է, անպայման պետք է ամրացնել, որպեսզի ամուր լինի եւ կարողանա բույսը հենվի նրա վրա։ Հիմա մեզ մնում է ամրացնել մեջտեղից հատող մեկ ճյուղ եւ ավելացնելու ենք ուրիշ մանր ճյուղեր, որպեսզի տանք նրան գեղեցիկ տեսք։ Լավ։ Մինչ մեր բուրգը պատրաստ կլինի, դուք հետևեք բայնային։ Սիրելի կանայք, երբևէ ուշադրություն դարձրել եք, թե եղունգները ներկելիս որ մատից եք սկսում, հավատացեք, որ դա ինչ-որ բան ասում է ձեր բնավորության մասին։ Եղունգների խնամքը բութ մատից սկսող կանայք ինքնավստահ են, սեփական ուժերին ապավինող, կարող են լինել ղեկավար և գործարար կանայք։ Ցուցամատը նախընտրող կանայք բնավորությամբ իշխող են, սիրում են կարգադրություններ անել։ Նախընտրում են ուժեղ բնավորությամբ առնական տղամարդկանց, ում կողքին իրենք զգում են իրենց կանացի և անպաշտպան։ Միջնամատը պատմում է ստեղծագործ բնավորության մասին։ Այս կանայք, չնայած նրան, որ սիրում են ժամանակ առ ժամանակ կերպարանափոխվել, իրականում ինքնատիպ ճաշակ ունեն, երբեք չեն դառնում հասարակական կարծիքի գերին։ Շուտ սիրահարվողներ են։ Ձեզ հատուկ է մատնեմատից սկսել, ուրեմն ուրախ և հարմարվող բնավորություն ունեք։ Ձեր ներկայությամբ մշտապես և ամենուրեք դիրմ է հաջելի ու ներդաշնակ մթնոլորտ։ Վերջապես հասանք ճկույտին, դուք խնամված և ձեր արտաքինի մասին մշտապես հոգտանող կին եք, շատ կանացի եք, բայց միևնույն ժամանակ վճռական և ինքնուրույն որոշումներ ընդունող։
Մենք գտնվում ենք Անի Պլազա հյուրանոցի գեղեցկության սրահում եւ իմ զրուցակիցն է Վերան։ Վերան մեզ խոստացել է սովորեցնել ճիշտ հետևել ձեռքերին։ Կփորձեմ ներկայացնել մեր տնային տնտեսուհիներին մի քանի դիմակներ տան պայմաններում, որ իրենք կատարեն։ Հաճախ կնոջ տարիքը մատնում են ավելի շուտ նրա ձեռքերը, քան դեմքը։ Դրա համար ձեռքերի խնամքը պետք է կարևորել մեր կյանքում։ Ձեռքերի մաշկը հակված է չորության եւ ճաքճքելու։ Շատ են ազդում ձեռքերին ագրեսիվ երևույթները, օրինակ ջուրը, ինչպես գիտենք, մեր ջուրը կոշտ է, հեղուկները, արևային ճառագայթները, դրա համար ձեռքերը պետք է խնամել այնպես, ինչպես դեմքի չոր մաշկը։ Մենք պետք է փափուկ խոզանակ, մենք կարող ենք տան պայմաններում վերցնել սուրճի մրուրը, որը նորից շատ էֆեկտիվ է, սպիտակացնող հատկություն ունի։ Հետաքրքիր է սև սուրճը, սպիտակացնող հանգամ։ Այո, և նաև մաքրող հատկություն ունի։ Ահա, պահում ենք միջև չորանալը, այնուհետև կլվացվենք։ Ներսի կողմը պետք պարտադիր չի։ Ես հիմա կքսեմ, հա, դուք լվացվելուց արդեն կքսեք իրար և կլվացվեք։ 5 րոպե պահում ենք ձեռքերին, ու հետո կլվանանք։ Մինչ կչորանայում սկրաբը, դուք հետևեք առնայել։ Անպայման պետք է հեռացնել վերևի շերտի կեղևը, որպեսզի երբ որ մենք սա ամրացնենք մեր բույսի մոտ, որպեսզի չվնասենք արմատները և չվարակվի որևէ հիվանդությունով։ Պաստորեն, դրանից կարող է ծաղը կվարակվել։ Այո, քանի որ կարող է օրինակ ծայրը սկսել փթել այդ վերևի կեղևի շերտը։ Իսկ հիմա ես առաջարկում եմ վերցնել բաղեշը, օրինակ սա, եթե օգնես։ Այո։ Տեղադրել սեղանի վրա։ Ես մեր հենքը կտնում եմ այդ։ Իսկ հիմա վերցնում ենք մեր բաղեշի շատ ճկուն ճյուղերը և ուղակի զգուշորեն կարող ենք պտտացնել մեր հիմքի վրա։ Ժաննա, թույլ կտաս ես էլ անեմ։ Այո, նույն ձևի պետք է պտտացնել և արդեն խաղացնել քո պատկերացումը։ Իսկ այդ ժամանակ ես կարող եմ ցույց տալ մեկ ուրիշ հիմք, որ ունի այսպիսի կլոր ձև։ Սրա պատրաստումը կխլի մի քիչ ավելի շատ ժամանակ, բայց բավականին հեշտ է։ Սրա համար մեզ անհրաժեշտ են նույն ճկուն ճյուղերը, որոնք կլորացվում են ձեռքի մեջ, այսպես, և ամրացվում են, ինչպես մենք ամրացրեցինք այստեղ, մետաղա լարով։ Մենք պետք է ստանանք այսպիսի օղակներ, որոնք ամրացվում են մեկը մյուսի մեջ։ Ես ցույց կտամ։ Այսպես համաչափ և նորից ամրացվում են իրար և մենք պետք է ստանանք այսպիսի կլորակ։ Երբ այս ամենը արդեն ամրացված է, մեզ մնում է ամրացնել միայն մեջտեղի ձողը, որը նույնպես ամրացվում է մետաղա լարով։ Ինչ է, ես հիմա կանեմ։ Ժաննա, բաղեշը ինչ նշանակություն ունի։ Ի դեպ, բոլոր բույսերը նշանակություն ունեն, գրեթե բոլորը։ Բաղեշը, օրինակ, մեր այս համաստեղության տակ ծնված անձնավորություններին օգնում է ստեղծել ընկերական կապեր, հաստատել, եթե ինչ-որ անախորժություններ կա, այդ ամենը նա հեռացնում է։ Նույն ազդեցություն ունի նաև կալանխո էներգիա, որը նպաստում է ընտանիքի բարենպաստ մթնոլորտին։ Ահա եւ պատրաստ եմ հենքը եւ ես հիմա կանցնեմ ձևավորման երկրորդ բույսին։ Մինչ մենք կձևավորենք մեր ծաղիկները, դուք հետևեք բյայնային։ Եթե ասեմ, որ սկրաբից հետո ձեռքերդ շատ փափուկ ես զգում, ոնց որ փափկացնող կրեմ կսած լինի,
Եվ դեմքի մաշկին էլ շատ լավ է սուրճի սկրաբը, բայց ձեռքերին չէ լսել։ Ես դեմքին ձեռքերին էլ է արվում, ես էֆեկտը զգում եմ։ Հիմա արդեն դնում ենք լոլիկով դիմակը, որը սպիտակեցնող հատկություն ունի։ Ու հենց այսպես քսում ձեռքերը։ Իսկ ալերգիկ ռեակցիա ունի ինքը ալերգիկ հատկություն, եթե լոլիկից ալերգիա ունի, այո, ալերգիաներ, ասենք, շատ հնարավոր է, որ լինի, իսկ եթե չունի, ինքը շատ էֆեկտիվ, շատ նուրբ դարձնում է հետո մաշկը, պարտադիր չէ, որ կտրտենք, շերչեր դնենք, իրան մեզ պետք է հյութը։ Հասկանա, արդեն բավարար է։ Մեջը էլի չենք քսում, էլի լվացվելուց։ Լվացվելուց նորից կտրորենք և կլվացվեք։ Իսկ փափկացնող կրեմներ ինչքան է կարելի օգտագործել։ Մեր ջուրը շատ կոշտ է, նշեցի հենց սկզբից, եռացնելուց և հետո սառեցնելուց հետո նոր դառնում է նուրբ։ Դրա համար պետք է անընդհատ օգտագործել կրեմներ, փափկացնող կրեմներ։ Կարծես իմ դիմակը չորացավ, ես գնանք լվացվելու։ Լվացեմ, մինչև ես լվացվեմ և իմ ձեռքերը տեսքի բերենք, դուք հետևեք կեռնային։ Ժաննա, այսքանով մենք ավարտեցինք ծաղկի պատրաստելը։ Ոչ, դեռ չենք ավարտել, քանի որ մեր երկօրյակներին համապատասխանում է մի այլ բույս, որը սա է, խալի խոտ է կոչվում։ Խալի խոտ։ Այո, մենք սա պետք է տեղադրենք մեր բաղեշի ներքևում։ Իսկ ինչի համար է դա արվում։ Առաջի հերթին գեղեցիկ է, երկրորդ հերթին էլ օգտակար է բույսին, քան որ նա պահում է հողի խոնավությունը։ Դրա համար նա շատ հեշտ ձևի վերցվում է։ Մոտեցրա ինձ, խնդրում եմ քո բաղեշը։ Պովիրունի թեքի մի քիչ։ Եվ այսպես մենք տեղադրում ենք թեթևակի սխմելով, այո։ Իսկ այս դեպքում քան շաբաթական քանի անգամ է պետք ջրել ծաղիկը։ Ընդհանրապես բաղեշը պետք է ասեմ, որ շատ շատ շեշտ է աճացնել, նա լավ է տանում և չորությունը, և սառնությունը, ամռանը ցանկալի է հաճախակի ջրել, երբ որ տեսնում եք հողը չորանում է, կարող եք ջրել, իսկ ձմռանը ավելի քիչ է պահանջում ջրել։ Այս բույսը խնամելու համար պետք չի ինչ-որ հատուկ գիտելիքներ, ընդհանրապես պետք է հիշել, որ այս բույսը սիրում է հովտեղ, չնայած նա շատ լավ է տանում թե զովությունը, թե ցրտությունը, թե շոգը, ջուր է պահանջում ըստ կարիքի, երբ որ հողը չորանում է պետք է լցնել, և անպայման անհրաժեշտ է նրա տերևները խոնավացնել։ Հակառակ դեպքում, եթե դա չկատարվի, տերևների վրա կարող է առաջանալ չորացում։ Հաստատ կարելի է նույնիսկ թաց շորով սրբել տերևները կամ ջուր ցանել, այո։ Ջուր ցանել։ Գրեթե ավելի հարմար է ջուր ցանել։ Նա շատ է սիրում լողանալ։ Անմիջապես կարելի է սառը ջրով ցնցուղ ընդունել։ Կարծում եմ, անկախ ձեր համաստեղության նշանից, դուք ինքներդ կփորձեք նոր ձև հաղորդել ձեր տան մագրցող բույսերին։ Վերա, մենք արդեն խոսեցինք ոնց խնամել նորմալ մաշկը, իսկ եթե ունի մաշկը պրոբլեմներ, ճաքեր կամ բորբոքային մասեր, այ հատուկ խնամք կարող ես առաջարկել։ Իհարկե կարող եմ, կան դիմակներ, որոնք շատ արդյունավետ են և նաև բուժիչ, օրինակ ասեմ մեկը ծվի դեղնուցով, վերցնում ենք ծվի դեղնուցը, մեկ ամպուլ կգնեն մեր կանայք տեղադրերից, հա, մեկ ամպուլ վիտամին Ա, մեկ ամպուլ վիտամին Բ, կաթեցնել մի քանի կաթիլ յուրաքանչյուրից ծվի դեղնուցի վրա և մի պտղունց աղ, լավ խառնել և քսել ձեռքերի, ներքևից վերև շարժումներով, չէ, ինքը բուժիչ հատկություն ունի, հա, ցանկալի է յոդացված աղ։ Եվ կա նորից մեկը, էլի լավ դիմակ, նորից ծվի դեղնուցով մեկ թեյի գտալ մեղր, մի քանի կաթիլ զեյթունի ձետ, լավ խառնել և քսել ձեռքերին, պահել 10-15 րոպե, այնուհետև լվանալ գործերով։ Իսկ ճաքերի համար կառաջարկեմ գլիցերին, քնելուց առաջ, որովհետև ինքը շուտ չի ներծծվում, այդքան հաճելի չի, բայց շատ լավն է,
Քնելուց առաջ կսել ձեռքերին, 3 րոպե հետո հագնել բամբակյա ձեռնոցներ։ Անպայման բամբակյա պետք է լինեն, ցելոֆանի չէ։ Հա, գլիցերինից հետո անպայման բամբակյա։ Վերա հիմա ինչ է պետք անել իմ ձեռքերը արդեն։ Ձեր ձեռքերին արդեն արված է ամեն ինչ, սկրաբ արեցինք, դիմակ արեցինք լոլիկով, մնաց մերսումը եւ լաքապատումը։ Կտամ կանած շաբաթը մի անգամ այցելել գեղեցկության սրահ, որտեղ կստանա պրոֆեսիոնալ խնամք, այսինքն կուտիկուլաների մաքրում, սկրաբ, մասկաներ, այնուհետև մերսում եւ լաքապատում։ Յուրաքանչյուր կնոջ իմ կարծիքով հաճելի է, որ իր ձեռքերը խնամված են, գեղեցիկ են եւ անտարբեր չի մնա դա ոչ տղամարդու եւ ոչ կնոջ կողմից։ Իհարկե, սիրելիներս, այցելեք գեղեցկության սրահ, հետևեք տանը ձեր ձեռքերին, բայց միշտ ունեցեք գեղեցիկ եւ խնամված ձեռքեր։ Իսկ հիմա ես ուղևորվեմ տաղավար, որտեղ կհանդիպենք մեր հյուրին։ Մենք արդեն Սավա կարաոկե ակումբում ենք։ Մեր վարձահարդարման եւ մատնահարդարման համար շնորհակալություն ենք հայտնում Անի Պլազա գեղեցկության սրահին։ Եթե ուզում եք գեղեցիկ եւ խնամված լինել, այցելեք Անի Պլազա։ Իսկ հագուստի համար շնորհակալություն ենք հայտնում Վերոնա խանութ սրահին։ Միշտ էլ հաճելի է գեղեցիկ եւ ինքնատիպ լինել։ Հագուստ ընտրեք Վերոնայից։ Նոր ոչ, բարձր ճաշակ, գեղեցիկ արտաքին տեսք, ռոմանտիկ երեկոներ։ Այս ամենը Վերոնա խանութ սրահում։ Վերոնա՝ միշտ ուշադրության կենտրոնում։ Վերոնա, Խանջյան 35։ Սիրելի կանայք, այսօր մենք կխոսենք, որն է կնոջ համար ճիշտ՝ լինել գեղեցիկ թե խելացի։ Եվ դրա համար մենք կանչել ենք մեզ հյուր, շատ մի գեղեցիկ կնոջ, Սոֆա Լալայանին, եւ կխնդրենք իր անձնական փորձից նա մեզ խորհուրդներ տա եւ ասի, որն է ավելի ճիշտ, որն է կյանքում ավելի պետք գալիս։ Ինչ եք կարծում, Տիկին Սոֆա, կնոջ համար ավելի կարևոր է գեղեցիկ լինել թե խելացի։ Շատ լայնածավալ թեմա է եւ իրոք շատ դժվար է պատասխանել, թե որն է ճիշտը՝ լինել գեղեցիկ, թե լինել խելացի։ Գեղեցիկը զորեղ ուժ է։ Գեղեցիկ կանայք արդեն ուշտված են այդ ուժով, որտեղ գեղեցկությունը դա մեծ ազդեցություն է գործում ցանկացած բարագաներում։ Բայց միչև ինչ որ մի սահման, որովհետեւ եթե այդ գեղեցկությունը ներքուստ օշտված չի հոգևոր ինչ որ իրավիճակով կամ հոգևոր կեցվածքով ավելի շուտ, արդեն նա կորցնում է իր զորությունը։ Ոնց որ տիկնիկը վերցնեն, գեղեցիկ տիկնիկ, նա կմնա որպես գեղեցիկ տիկնիկ, բայց այդ տիկնիկին եթե շունչ տալ, դա արդեն դառնում է մի ուրիշ հասկացություն, իհարկե։ Տիկին Սոֆա, բայց անտիկ շրջանի բանաստեղծուի Սապֆոն, օրինակ, որը շատ տգեղ կին էր, ասում էր, գեղեցիկ կնոջը սիրում են ընդամենը 1 տարի, իսկ ինձ երբ սիրում են, կսիրում են ամբողջ կյանք։ Եվ այդպես էլ եղավ, որ միջև մեր օրերս նա համարվում է լավագույն սիրուններից մեկը, 100 լավագույն սիրուններից մեկը։ Այստեղ արդեն մենք պետք նախ անտիկ շրջանը, դա մի առանձին շրջան էր պատմության մեջ։ Այդ մարդիկ ազատ մարդիկ էին, անտիկ շրջանի մարդիկ էին Հունաստանում, եւ այնտեղ ուրիշ բարքեր էին տիրում, խելքը շատ էր գնահատվում, եւ մի տեսակ այդ շրջանը ոնց որ դուրս է մղում մարդկության, պատմության բոլոր շրջանները։ Եթե վերցնենք իսկական դեմոկրատիա, երևի եղել է միայն հին Հունաստանում, 5-րդ դարում մեր թվարկությունից առաջ, բայց հայկինը, հայկնոջ կերպարը, եթե մասնավորացնենք, հետաքրքիր կերպար է,
մենք ունենք հեռուստատեսությունում աշխատելիս տարիներ շարունակ վարում էի բյուրակնծրագիրը, որտեղ մենք ներկայացնում ենք մեր հայկական ժողովրդական արվեստը։ Եվ շատ ենք առնչվում եւ կանանց հետ եւ տղամարդկանց հետ։ Ես հիանում էի կանանց ձեռքերով, ինչ հրաշալի գործեր կարող էին անել։ Առաջ կանայք, աղջիկները, երբ դե պիտի ամուսնանային, չէ, իրենց համար առանձին ձեռագործում էին, թե սպիտակեղենի վրա, թե առանձին սփռոցների, եւ անկան գեղեցիկ էր դա դիտվում։ Մենք խոսում ենք գեղեցիկ եւ խելացի, բայց անկախ մեզնից անցանք հմուտ լինելու։ Կնոջ համար պարզվում է դա ավելի կարևոր է։ Ոչ միայն կարևոր է, նաեւ անհրաժեշտ է։ Ինչի՞, որովհետեւ այդ իրեն հնարավորություն կտա լինել յուրօրինակ, ինքնատիպ։ Նա կարող է իրեն համար այնպիսի մի բան պատրաստել, սարքել, կարել, որ չի ունենա ոչ ոք։ Դա կնոջ համար իհարկե ցավալի է։ Միշտ տղամարդիկ ավելի շատ առաջի հայացքից միշտ գեղեցկությունն են նկատում կնոջ եւ այլ աչքերով են սկսում նայել։ Եվ եթե նկատել եք, բոլորը ասում են, եթե գեղեցիկ է, ուրեմն արդեն խելացի չէ։ Միշտ այդպես է։ Եվ լինում է դեպքեր, երբ խանգարում է գեղեցիկ։ Ինչ որ սենց տարածված տափակ կարծիքներ կամ, որ խանգարում են կյանքում։ Ձեզ հետ տենց եղել է դեպք։ Դժվար հարց եք տալի։ Ճիշտն ասած, չգիտեմ ինչպես պատասխանեմ։ Ուղղակի էլի խոսենք հայ կնոջ մասին։ Հայկինը միշտ պետք է ունենա իրեն արժանապատվությունը։ Միշտ պետք է ունենա, եւ այդ արժանապատվությունը պետք է լինի իրեն հետ։ Շատ դեպքերում տղամարդիկ չեն սիրում, երբ իրենց կողքին կա խելացիկին։ Իսկ եթե խելացի է, ապա սիրում են, որ մի քիչ ստվերում լինի։ Ասում են, որ յուրաքանչյուր հզոր տղամարդու մեջքի ետևում միշտ էլ կանգնած է խելացիկին։ Շատ դեպքերում տղամարդիկ չեն սիրում, երբ իրենց կողքին կա խելացիկին։ Իսկ եթե խելացի է, ապա սիրում են, որ մի քիչ ստվերում լինի։ Ասում են, որ յուրաքանչյուր հզոր տղամարդու մեջքի ետևում միշտ էլ կանգնած է խելացիկին։ Նայած կան տղամարդիկ, որոնք բարձենում են, երբ որ իրենց կողքին խելացիկին է լինում, բայց կինն էլ պետք է այնքան խելացի լինի, որ իր խելքով չփակի տղամարդու։ Տիկին Սոֆա, իսկ որ դեպքում կինը կարող է ավելի խելացի լինել։ Երևի կենցաղային հարցերում։ Կենցաղային հարցերում կինը ավելի պրակտիկ է մոտենում կենցաղային հարցերին, այստեղ տղամարդը մի քիչ պետք է գնոջը լսի։ Շնորհակալություն Տիկին Սոֆա, որ այսօր մեզ հյուրընկալեցիք եւ խորհուրդներ տվեցիք, ձեր կարծիքները ասեցիք։ Կարծում եմ մեր զրույցից հետո դուք ավելի շատ կհետևեք ձեր ներքին գեղեցկությանը։ Մեր աջակիցն է Սավա կարաոկե ակումբը։ Նոր ոչ, բարձր ճաշակ, գեղեցիկ արտաքին տեսք, ռոմանտիկ երեկոներ։ Այս ամենը Վերոնա խանութսրահում։ Վերոնա՝ միշտ ուշադրության կենտրոնում։ Վերոնա՝ Խանջյան 35։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Ինչպես միշտ, ձեր կարծիքներն ու առաջարկները կարող եք ուղարկել մեր էլեկտրոնային փոստի հասցեով կամ զանգահարել 57 65 12 հեռախոսահամարով։ Կհանդիպենք մեկ շաբաթ անց։